Շնորհակալ եմ, որ ներկա եք։ Այստեղ գալու լինեի, կգայի մենակ։ Սա մեր միջոցառումն է, մեր հրապարակային հանդիպումը։ Այս վերջին երկու օրերի ընթացքում ես մտերիմներից տեղեկացնում էի, որ մեր կայուն պարբերական միջոցառումները այսուհետև հրավիրելու ենք շաբաթ օրերին։ Առաջին այդպիսի հանդիպումը կլինի վաղը ժամը 3-ին, և թերևս ես նույնպես կազմակերպենք։ Ես իմ պարտքն եմ համարում ընկերներիս հետ միասին օգնել այն քաղաքացիներին, որ ունեն հստակ պատկերացում իրավիճակի մասին, ունեն հստակ կողմնորոշում, բայց մերժված են մեր ծախու ներողություն, որ իշխանավոր եմ կոչում, բայց մեր ծախու իշխանավորների կողմից մերժված ու արամարված են։ Աշխարհի որևէ ղեկավար կարող է անակնկալ որոշում ընդունել, եթե դա ժողովրդի կամքն է, ինչպես արեց ոչ այնքան մեծ համարում ունեցող Յանուկովիչը, որ ինքը իր քմաճույքը փորձեց պարտադրել, բայց ի վերջո դուք բոլորդ երևի տեղյակ եք, որ հասարակական ճնշման պայմաններում նա որոշեց, Ուկրաինան որոշեց շարունակել իր մերձեցումը Եվրոպայի հետ և ստորագրումը Եվրոպայի ասոցիացիոն համաձայնագիրը, ընկերակցության համաձայնագիրը։ Մեր խնդիրը այն է, որ հայ մարդը իմանա, որ ինքը ունի հենարան, իր եվրոպական էությունը գիտակցող հայ մարդը զգա, որ ինքը ունի առանցք, որի շուրջը կարող է համախմբել և դրսևորել իրեն, և մենք մեր այդ առաքելությունը կկատարենք մինչև վերջ։ Մեզ ուժ ու ոգի տվողը, եթե անցյալում այն էր, որ մենք գիտակցում էինք, որ մենք ճշմարիտ ենք, նկատում եմ անցյալ դարի 60-ական թվականներին, 70-ական թվականներին, մենք գիտեինք, որ գնում ենք մեր հայրերի անցած ճանապարհով, այսօր դրան զուգահեռ մենք գիտականորեն ուսումնասիրում ենք մարդկանց տրամադրությունները, հայ քաղաքացու տրամադրությունը, և դրա հիման վրա ներշնչվում, ստանում վճռականություն, որովհետև ճիշտ է, վերջին շրջանում բուրըն քարոզարշավը, նաև օտարպետության մասնակցությամբ, Հայաստանը նվաճողների մասնակցությամբ, հոգուտ չակերտավոր Մաքսային Միության տարվող քարոզարշավը ինչ-որ փոփոխություններ առաջացրեց մարդկանց մոտ, ես չեմ ստի, ես նույնիսկ մի փոքր տխրեցի առաջին պահին, երբ տեսա, որ 23%-ը դառնում է 27%, բայց միաժամանակ դա մեզ բոլորիս պիտի ոգևորի, լրջորեն ոգևորի, հայ մարդը հասկանում է, որ ինքը եվրոպական քաղաքակրթության մասն է, և նրա կողմնորոշումը դեպի Եվրոպա ոչ միայն մերժված չէ, այլ ժողովրդի հիմնական մասի գլխավոր ցանկությունն է։ Ուրեմն, քանի մեր ուժերը մեզ չեն դավաճանել, ես շնորհակալ եմ ձեզ, շնորհակալություն եմ այդնում ձեզ հետ միասին, մենք կկատարենք այդ թթխմորի, մերանի կամ առանցքի դերը։ Ճիշտ կլիներ, որ մենք այստեղ մենակ չլինեինք, չէ՞ որ պաշտոնապես հանրապետություն կուսակցությունը, ազատ դեմոկրատները, ժառանգությունը հայտարարել են, որ իրենք ոչ միայն դեմ են Մաքսային Միությանը, այլ նաև կողմ են եվրոպական ընկերակցությանը, Եվրոպայի հետ ընկերակցային հարաբերությունների ձևավորմանը։ Հայտարարել են, որ նույնիսկ պիտի համագործակցեն մյուս ուժերի հետ, բայց այսօր ես ստիպված եմ այստեղից ամենայն պատասխանատվությամբ ասել, որ նրանց մոտ ինչ-որ բան այն չէ, ավելին չեմ ասի, հանդիպել ենք, միասնական գործողությունների ցանկություն են առաջարկել, բայց ինչ-որ բան այն չէ, նույնիսկ այն քաղաքական չակերտավոր կարող եմ ասել ուժերի մոտ, որոնք որ տրամադրված են իբրև թե Եվրոպական Միության հետ ներդաշնակվելու մեր ապագա քաղաքական տնտեսական կյանքով։ Ինչ վերաբերում է իրենց ընդդիմադիր համարող մյուս կուսակցություններին, դե դաշնակցությունը բարդույթ ունի, 20 թվականին նրանք երկիրը մտցրին Մաքսային Միություն, 20 թվականին Հայաստանը ի տարբերություն Ֆինլանդիայի կամ Լեհաստանի չկրվեց բոլշևիկյան ամբողջատիրության դեմ, միայն նժդեհը կրվեց,
մյուսների իշխանությունը հանձնեցին, հավաքվեցին, որոշում ընդունեցին, երկիրը տվեցին բոլշևիկներին։ Հիմա նրանք երևի այդ իրենց բարդությունից ելնելով երազում են, որ մեկ ուրիշն էլ երկիրը տա ռուսական իմպերիալիզմին, որ իրենք ասեն, դե մենք տեսնում ենք, որ մենակ մեր չենք ծախել երկիրը, ուրիշներն էլ են ծախել։ Հասկացանք այդ չակերտավոր ընդդիմությունը, որ ընդդիմություն էր արտաքին քաղաքականության համար, բայց արտաքին քաղաքականության տարբեր ոլորտներում իր պատասխանատուներին առաջարկում։ Դա դաշնակցությունն է, անընդմեջ ծախողակների կազմակերպությունը։ Ճիշտ է, չպիտի ուրանանք, որ բազմաթիվ նվիրյալներ, որ օրինակ են հանդիսացել մեզ համար, եղել են դաշնակցական, բայց որպես քաղաքական ուժ, նրանք եկան որպես մերժված ուժ, ցավոք սրտի։ Իրենց ասպարեզ գալուց առաջ Հայաստանը կազմում էր Թուրքիայի բնակչության 20%-ը առնվազն, իրենց հետևողական պայքարի չակերտավոր արդյունքում կամ հետևանքով հայերը այնտեղ չեն կազմում նույնիսկ 0.1%-ը։ Այդպեսի քաղաքական ուժի մասին 18 թվականին իրենք իսկ ասել էին, մենք ձախողված ենք, մենք անելիք չունենք, բայց քանի որ այդ պահին հայել ուժ չկար, մնացին դրության տերը։ Ինչ վերաբերում է, ես պիտի այսօր ասեմ, իրեն ընդդիմադիր համարող ՀԱԿ-ին Լևոն Տեր-Պետրոսյանի առաջնորդությամբ մեր բոլոր դժվարությունները սկսվել են նրանցից։ Տեսեք ինչ է կատարվում, ընդդիմադիր համարող ուժը արտաքին քաղաքականության բացասական կողմնորոշմանը ընդդիմադիր չէ, խոսք անգամ չի ասում։ Դեկտեմբերի 10-ին մարդու իրավունքների նվիրված երթ է կազմակերպում իբրև թե։ Ինչու եմ ասում իբրև թե, որովհետև մեր մարդիկ են մասնակցել, հետո իրենք դա վերագրում են միայն իրենց, բայց մարդու իրավունքների երթի օրը մի խոսք չի գնում այն բանի մասին, որ մաքսային միության համար մարդու իրավունքներ գոյություն չունեն, որ դա ռուսական իմպերիայի նկատառումների արդյունքն է կամ հետևանքը։ Հայաստանը աշխարհի բացառիկ պետություններից է, ում սահմանները պաշտպանում են իբրև թե պաշտպանում են, խաղաղության պայմաններում սահման պաշտպանել պետք չի, սահմանը պաշտպանում ես պատերազմի ժամանակ, բայց իբրև թե պաշտպանում են դաշնակից ռուսները։ Սա ամոթ է մեզ համար, Հայաստան մտնող մարդը ոչ թե Հայաստանի սահմանագծին հայ մարդու է հանդիպում, այլ հանդիպում է, հիմա վերջին շրջանում գոնե հայերեն իմացող պատասխանատուներեն, հանդիպում է ռուսների։ Ով ստեղծեց այս ամենը? Լևոն Տեր-Պետրոսյանը, որովհետև նրա համար ազգային արժանապատվություն, ազգային իդեալ, այդ բոլոր հասկացությունները խորդ էին, այսօր էլ հավատարիմ է մնում իրեն, մտածելով թե կկարողանա խապկանքներով իրեն ներկայացնել ընդդիմադիր։ Դու մաքսային միության հարցում դաշնակից ես, դու 1921 թվականի պայմանագիրը ոչնչացնելու թեմ ես, այսօրվա իշխանությունների հետ նշանակում է դու ընդդիմադիր չես, դու պարզապես նրանց հետ հակադրվում ես, որովհետև աթոռը քոնը չէ։ Ցավոք սրտի Հայաստանում դա հիմնական խնդիրն է, քաղաքական կոչված ուժերը, որ մեզ հետ չէին այն ժամանակ, երբ մենք անկախության դրոշն էինք պարզում, նրանք իրենց վճռական չակերտավոր կարողանում են դրսևորել միայն այն դեպքում, երբ աթոռի հոտ են զգում։ Այժմ ես ձեզ ուզում եմ ներկայացնել նախնական տվյալները, որովհետև խոսել մի բանի մասին, որը հանրության այնքան էլ հայտնի չէ, և չներկայացնել փաստերը արդարացված չի լինի։ Լսելով տարբեր տեսակի պալատական չակերտավոր սոցիոլոգների տված արդյունքները, ծանոթանալով դրանց, ներտվեցինք ստուգելու, թե ինչպես հասարակական տրամադրությունը Հայաստանում։ Գործը դեռևս շարունակվում է, բայց երեք, այսօր ես մեր հանրությանը ներկայացնելու նպատակով խնդրեցի մեզ տրամադրել նախնական արդյունքները։ Հարցումներին մասնակցել է այս պահի դրությամբ 995 հոգի Հայաստանի 4 մարզերում և Երևանում։ Բոլոր մարզերում պիտի հարցումները տեղի ունենան, եկող շաբաթ օրը ժամը 3-ին կայանալիք մեր հանդիպման ժամանակ վերջնական արդյունքները կներկայացվի։ Հարցը այսպիսին է, Հայաստանի ինչպիսի համագործակցությունն է ձեզ համար ցանկալի, հարցում է քաղաքացիներին։ 29.68%-ը ասում են Եվրոպական միության հետ, 28.7%-ը ասում են մաքսային միության հետ, 2.6%-ը ասում են, որ մենք այլ պետության հետ կուզեինք համագործակցել,
ոչ մի պետության այդ համագործակ չեն ուզում, ուզում են լինել ազատ ու անկախ, այսինքն եվրոպական սկզբունքներին կողմ են, 17%-ը, չեն կողմնորոշվում 22%-ը, երբ այս մարդկանց, նույն մարդկանց հարցվում է, եթե ընտրություն կատարելու լինեիք միայն երկու միությունների միջև, Մաքսային միության և Եվրոպական միության, որին կտայիք նախապատվությունը, հարցվածները պատասխանում են, 56% Եվրոպական միություն, 44% Մաքսային միություն, սա իհարկե տխրեցնող ցուցանիշ է, բայց տխրեցնող այն իմաստով, որ չէր կարող բռնապետությանը կողմ լինել հայերի 40%-ից ավելին, բայց սա վերջին շրջանում տեղի ունեցած քարոզարշավի ճնշումների արդյունքն է, որովհետև այն քարոզարշավը, որ տեղի ունենում, դա գաղափարական ճնշում է հայ մարդու ազատ մտածելակերպի վրա, մանավանդ որ դա զուգորդում են այն հասկացությամբ, թե իբրև թե մեր անվտանգությունից է բխում սա, չնայած վերջերս ինչպես ժողովուրդն է ասում, ամբողջությամբ ջրվեց անվտանգության այդ պատրանքը, երբ պարզվեց, որ Եվրոպան Հայաստանին պաշտպանական զենք է տրամադրում անվճար, 16 միլիոն դոլարի մասին, երբես այստեղ ասացի, շատերը տարակուսանքով էին լսում, բայց ընդամենը մի քանի հրոտը պաշտոնապես դա հաստատվեց, Միլան տեսակի հակատանկային միջոցներ, իսկ Ռուսաստանը վաճառում է, իբրև թե էժան գրով, բայց վաճառում է այն, ինչ պիտի աղբանոց ուղարկվի, Ռուսաստանի Ադրբեջանին տրված զենքերը մահասփուր զենքեր են, և ոչ մի բիզնեսով դա չի կարող արդարացվել, հենց այդ պահից, երբ Ռուսաստանը սկսեց զենք վաճառել Ադրբեջանին, այդ պահից պիտի հայկական բոլոր քաղաքական գործիչները ասեին վերջ, մենք ձեզ հետ այլևս հարաբերություններ չունենք, քիչ առաջ ես խոսեցի մի երկու կազմակերպության մասին, չեմ ուզում ընդարձակվել, քաղաքական կազմակերպությունները քաղաքացիների սպասավորն են, և բոլորովին մի անանք ստացեք, ազնիվ մարդիկ, այն բանից, որ քաղաքական գործիչները չակերտավոր, իրենց չեն դրսևորում, որովհետև դուք ուրախանալու մեծ բան ունեք, հայ քաղաքացին դերևս վերջնաբանապես կոտրված չէ, Հայաստանի բնակչության 55%-ը ասում է, որ ինքը Եվրոպական միության կողմնակից է, մյուսները հարկադրյալ խոսում են Մաքսային միության մասին, ես ուզում եմ ևս մի թիվ ներկայացնել, հայ կանայք, խոնարհվում եմ ձեր իմաստության առաջ, որովհետև հայ կանայք ավելի ողջամիտ են, քան հայ տղամարդիկ, կանանց մեջ արված հարցման արդյունքում պարզվել է, որ նրանց 39%-ն է Եվրոպական միության կողմ, 22%-ը միայն Մաքսային միության, երբ նույն հարցը, այսինքն եթե վերցնում ենք ամբողջի մեջ, ստացվում է, որ 64%-ը Մաքսային միության կողմ, կանայք ավելի սթափ են դատում, ինչ վերաբերում է տղամարդկանց, այստեղ տխրելու բան ունենք, տղամարդկանց իսկապես չորտացրել են, 27%-ը Եվրոպական միության կողմ, իսկ 38%-ը Մաքսային միությանն է կողմ, ամբողջի մեջ դա ստացվում է 48-52 ներողություն, տոկոսների ես ամբողջացնում եմ, և ես մեկ արդյունք ձեզ ներկայացնեմ, երիտասարդները 30 տարեկան մարդիկ քվեարկում են այսպես, Եվրոպական միության ընդհանուրի մեջ կողմ է 40%-ը, Մաքսային միությանը միայն 18%-ը, չեն կողմնորոշվում 23%-ը, բայց երբ շատ հստակ հարցնում ենք, կամ այս կամ այն, Եվրոպական միություն կամ Մաքսային միություն, այդ դեպքում մենք ստանում ենք հետևյալ պատկերը, 18-30 տարեկան մարդկանց մոտ 69%-ը, գրեթե 70%-ը, 69-96 կողմ է Եվրոպական միությանը, և միայն 30%-ը կողմ է Մաքսային միությանը, սա նշանակում է, մենք ունենք առողջ մտածող, ապագային լավատեսությամբ նայող, արժեքային համակարգի տեսանկյունից նայող նոր սերունդ, մի քանի խոսք այնուամենայնիվ ստիպված եմ ասել, այս բարձրախոսներով, ինքնաշարժերով կիրազեկենք, կտեղեկացնենք, որ վաղը պիտի հանրահավաք տեղի ունենա, և դա պիտի լինի առաջին այն հանրահավաքների շարքից, որոնք ամեն շաբաթ պիտի լինեն, ամեն հայ մարդ պիտի իմանա, բան է ուզում լսել Մաքսային միություն և Եվրոպական միություն
հարաբերությունների մասին, Հայաստանին սպառնացող վտանգների ու հաջողությունների մասին։ Ամեն մարդ պիտի իմանա, որ շաբաթ օրը ժամը 3-ին կարող է այստեղ գալ ու լսել վերջին լրությունները այդ հարցերի կապակցությամբ։ Դուք երևի տեղեկացաք չէ, որ մեր բարեկամ Ռուսաստանը մոտավորապես 10 անգամ ավելի թանկ է վաճառում գազը մեզ, քան այն քինը, որը խոստանում է Պարսկաստանը։ Աղբյուրը ես չեմ, համացանցում հետևեք, տեսեք փաստերով ինչպես է Տիգրան Խզմալյանը ներկայացնում։ Իդեպ Ռուսաստանի մասին խոսելուց առաջ ասեմ, որ վաղը այստեղ համընկնում է։ Նախախորհրդարանը նույնպես երթ է կազմակերպել, երթ է նախատեսել։ Խնդրում եմ, հարձակին մի ծխեք, մենք ծխախոտի գովազդով չենք զբաղվում։ Առողջ մարդիկ պիտի կարողանան ծխախոտից հրաժարվել, բարեկամներ, դա մեզ համար է, մեր ազգի համար։ Ուրեմն, վաղը այստեղ ժամը 3-ին նախատեսել են հավաքվել նախախորհրդարանի ներկայացուցիչները, դա մեզ առանձնապես չմտահոգեց, որովհետև մենք գտանք իդեմս նրանց խոսելու պատրաստ, քննարկելու պատրաստ մարդկանց, երեք չառաջ օրը շատ հաճելի հանդիպում ենք ունեցել, ռազմավարական իմաստով նախախորհրդարանը ուզում են նույնը, ինչ մենք պահիմականներս ենք ուզում, ինչ ուզում են առողջ հայ մարդիկ, ինչի օգտին քվեարկել են 1991 թվականի սեպտեմբերի 21-ին։ Իսկ ինչ վերաբերում է երթին, որը մարտավարական հարցերից մեկը կարող է լինել, ես կարծում եմ, որ հայմականները նույնիսկ չեն էլ առարկի, որ մենք ասենք հանուն միասնության դրսևորման, մենք կարող ենք այդ մի երթն էլ չանել, բայց կարող է նաև միասին անենք, քանի որ կրկնում եմ, ռազմավարական ստրատեգիական հարցերում մենք նախախորհրդարանի հետ, այդ ծառայության հետ տարաձայնություններ չունենք։ Հարցը միայն այն է, որ նրանք ասում են, այս իշխանությունները ապօրինի են, նրանք իրենց պահվածքով են ցույց տվել, որ սխալ են, մենք նրանց հետ չենք ուզում առնչվել և նրանց չենք ընդունում։ Մենք էլ ասում ենք, ընդունում ենք կամ չենք ընդունում, կա բնականոն ճանապար, և դա ընտրությունների միջոցով իշխանությունը փոխելն է, այսինքն սկզբունքային տարաձայնություն չկա։ Ուրեմն պարզվեց, արդեն թվերով պարզվեց, մանավանդ իմ այստեղի հայտարարությունից հետո, երբ ես հստակ ներկայացրի, նշեք, երբ, ինչ պատվիրակություն և որտեղ է Պարսկաստանի հետ բանակցություններ վարել գազի վերաբերյալ։ Դրան անմիջապես հաջորդեց Պարսկաստանի դեսպանի հայտարարությունը, որ Հայաստանի իշխանությունները այդ թեմայով իրենց հետ բանակցություններ չեն վարել։ Հայաստանի իշխանությունները ցույց են տալիս, որ իրենք սահմանադրության հակառակորդ են, որովհետև սահմանադրությունը ակամենաշնորհային սկզբունքներ է պարունակում իր մեջ։ Եթե պետությունը հնարավորություն ունի, ինքը պիտի տարբեր տեղերից մրցակցելու հնարավորություն տա։ Հիշում եք մեր հեռախոսներ, երբ միայն Արմեն Թելներ, որքան բարձր հեռախոսային խոսքերը, երբ նաև այլ ընկերություններ հայտնվեցին, ինչ կատարվեց։ Նույնը էներգետիկայի ոլորտում կարող էր տեղի ունենալ, բայց դա կարող էր տեղի ունենալ, եթե մենք չունենայինք թշնամի Ռուսաստան և այդ թշնամու սպասավոր Հայաստանի իշխանություններ, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան իրենց թիմերով։ Ռուսաստանը իմ աչքերով չէ, որ թշնամի է մեզ համար, ամբողջ աշխարհն է այսօրվա Ռուսաստանին ընկալում որպես մարդկության հակառակորդ։ Երեք Եվրոպական միությունը որոշում ընդունելիս, որ Ուկրաինայի հետ պիտի բանակցությունները շարունակվեն, ասում է, հատուկ ընդգծում է, առանց Ռուսաստանի մասնակցության։ Ռուսաստանի թշնամի հենց ռուս իմպերիալիստներն են, մենք չենք նրանց թշնամին, իրենք են իրենց թշնամին։ Եվրոպայի հետ ինտեգրվելու, քաղաքացիներին բարեկեցությամբ ապահովելու փոխարեն զբաղված են օլիգարխների շահերը ապահովելով։ Եթե կրկնում եմ, Ռուսաստանը բարեկամ լիներ Հայաստանին, ապա նա մի բան ուներ հայտարարելու։ Հայեր, ներողություն, 1921 թվականին թուրքերի հետ հարձակվել ենք ձեր վրա, ձեզնից վերցրել ենք Նախիջևանն ու Արցախը, տվել ենք Ադրբեջանին, վերցրել ենք Կարսարդանը, տվել ենք թուրքերին, հետո դա պայմանագրով, 21 թվականի պայմանագրով ամրագրել ենք, ներողություն, մենք մեր այդ սխալ ուզում ենք ուղղել, մենք հետ ենք կանգնում այդ պայմանագրից։ Մանավանդ այդ պայմանագրում գրված է, Ռուսաստանը ամեն ինչ պիտի անի, որ որևէ հայ չհամարձակվի Հայաստանում Թուրքիայի դեմ խոսել, սա պայմանագիր է, փաստաթուղթ, այդ փաստաթղթի հիման վրա տասնյակ հազարավոր մարդկանց են Սիբիր քշել, ինչ է թե եղբայրական Թուրքիայի դեմ խոսել է։ Հիմա Ռուսաստանը ասում է, այդ պայմանագիրը շատ լավն է, բնօրինակը նվեր է տալիս Էրդողանին, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ ասում է, մարդիկ կային, որ այդ պայմանագրի դեմ էին խոսում, ինչ լավ է, որ մենք այդ մարդկանց կարողացանք լրացնել,
մեզ դերեցրին։ Դու ինչ ես արել ախր քո ամբողջ կյանքում։ Որն է քո կյանքի որևէ նպատակը ասա, որ իրականացրել ես, որ այսօր էլ փորձում ես երիտասարդների մտքերը փխտորել։ Բայց խոսելով Ռուսաստանի մասին, եկեք չմոռանանք ինչ է դեպ։ Ոչ միայն հայրենիք են սպանվում։ Սա այն երկիրն է, որտեղ ռասիզմը դարձել է պետական հովանավորություն վայելող գաղափարախոսություն։ Գիտենք, որն է իրենց հիմնական նպատակը, գիտենք ինչով են ապրում։ Մենք այսօր այստեղ ենք նրա համար, որ հիշեցնենք հայ մարդկանց, ուղղակիորեն կամ եթերի միջոցով, հիշեցնենք, որ մենք ինչպես եղել ենք 40 տարի, 50 տարի առաջ մեր ազգային շահերի առաջավոր դիրքերում, ելակետ համարելով մարդու իրավունքները, այսինքն այդ ամենը խարասխված է մարդու իրավունքներով, և այսօր էլ կանք, մանավանդ մենք վստահաբար կանք, հավատալով մարդկանց սրտում եղած իրական տրամադրվածությանը, և ոչ միայն հավատալով, այլ դա փաստելով, գիտականորեն պարզելով ու ներկայացնելով ձեզ, բոլոր նրանք, ովքեր այսօրվա գիտականորեն հիմնավորված հարցումներից հետո էլ կհամարձակվեն խոսել ժողովրդի պրո-ռուսական կողմնորոշման մասին, կարող եք հանգիստ նայել նրա երեսին և ասել, այ, ուզում էի պատկերացնել, թե ինչ տեսք ունի Ստահակ Սրիկան։ Այ, սա է նրա տեսքը։ Ստահակ Սրիկաների տեսքը այսպեսին է, որովհետև իրենք ոչ միայն գիտեն ճշմարտություն, այլև թաքցնում են, այլ փողի համար, շահույթի համար կամ ծախված լինելու հետևանքով փորձում են խեղաթյուրել ազատամիտ մարդկանց ազնիվ մտածելակերպը։ Մեր հիմնական միջոցառումը լինելու է փետրվարի 18-ին։ Այսօրվանից, այս պահից ամեն ոք տեղեկացրեք, այդ օրը պիտի լինի համազգային հանրահավաք, ոչ թե այսպես հանդիպում, հրապարակային հանդիպում, այլ փետրվարի 18-ին, դա երեքշաբթի օրը, մենք բոլորս հավաքվելու ենք հիշելու մեր այն նախնիներին, որ 1921 թվականին Երևանը հետ գրավեցին բոլշևիկներից, ռուսական իմպերիալիզմի շպրտեցին դուրս Հայաստանից, բայց քանի որ աշխարհը չհավատաց հայ ոգուն, քանի որ աշխարհը հայ ժողովրդին ճանաչում էր իր խեղճուկ իշխանավորներով, որ պայմանագիր կնքելով երկիրը տվել էին օտարին, դրա համար մենք անհրաժեշտ աջակցությունը չստացանք, ի տարբերություն Ֆինլանդիայի և Լեհաստանի, որ կարողացան իրենց անկախությունը պահպանել։ Դա մեր ազգի, փետրվարի 18-ը մեր ազգի ազատասիրությունը խորհրդանշող օրն է, և այդ օրը մենք համազգային հանրահավաքով վերջնականապես կսկսենք մեր ազատագրումը ամեն տեսակի խամաճիկներից, լակեիներից, օտարի սպասավորներից։ Ես ուզում եմ այսօր ամփոփելով ասել, որ ճիշտ է, թվերը մի փոքր մեզ տխրեցնում էին, որ նահանջ է տեղի ունեցել, բայց նկատի ունեցեք, այսպիսի քայրոզարշավի մանավանդ ազգային անվտանգության դիրքերից մարդկանց վախեցնելու քայրոզարշավի պայմաններում մեր ժողովրդի այս տված արդյունքը պետք է խիստ լավատեսական համարել, եթե հավասար պայմաններում վաղը մենք, օրինակ, հավասար քարոզչություն անելուց հետո հանրաքվե անցկացնենք, ինչպես 91 թվականին ստացանք 94%, այսօր էլ պակաս չենք ստանա։ Շատ շնորհակալ եմ ձեր ներկայության համար, աստված բոլորիս պահապան, ով կկարողանա կհանդիպենք վաղը ժամը 15-ին, հենց այստեղ։ Շնորհակալություն։